900,000 դոլարով բարեկարգված Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու հարակից այգում նոր տույաներ են տնկել։ Ամիսներ առաջ Factor TV-ին պարզել էր, որ մինչ այս տնկված տույաները չորացել են։ Դրանցից յուրաքանչյուրը ձեռք էր բերվել 214,000 դրամով, ընդհանուր արժեքը 8,572,000 դրամ։ Մեր նկարահանումից 2 ամիս անց բարեկարգված տարածքն ահա այսպիսի տեսք ունի։ 2500 քառակուսի մետր մակերեսով տարածքը բարեկարգել է 2017 թվականին հիմնադրված Ավետիսյան շինմոնտաժ ընկերությունը շուրջ 349 միլիոն դրամով կամ 900,000 դոլարով։ Երևանի քաղաքապետարանը պայմանագիրը կնքել է 2023 թվականի սկզբին։ Արդյոք քաղաքապետարանը երկրորդ անգամ տնկված տույաների համար լրացուցիչ գումար է վճարել պայմանագրից դուրս։ Էսի մաշին են փոխը։ 40 հատ։ 50։ 40-ը տեղադրել ենք, 10 հատ էլ այդտեղ պետք է տեղադրեն։ Բայց պայմանագրով հենց 40 հատ է, ինչու է 50 հատ տեղադրում։ Լավ է, մարե։ Բարեգործություն է կանոն։ Բան եմ արա։ Այո, դա բարեգործություն է։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու հարակից տարածքում ամիսներ առաջ տնկված եւ չորացած տույաները փոխարինվել են նորերով։ Ըստ պայմանագրի բարձրությունը պիտի լինի 2 մետր 20 սանտիմետրից մինչև 2.5 մետր։ Հենց հիմա կստուգենք, օրինակ որքան է այս տույայի բարձրությունը։ Մեկ մետր 80 սանտիմետր է։ Մյուս տնկիներն էլ, ինչպես տեսնում եք, հիմնականում նույն չափի են։ Հատուկ են ծառեր են, որ գերազանցում են 2 մետրը։ Երբ տարածքը բարեկարգած ընկերության տնօրենին ասացին, կստուգել ենք եւ նորատունք ծառերի բարձրությունը չի համապատասխանում պայմանագրում նշված պահանջներին, արձագանքեց։ Պայմանագրով նշված է, որ մեկ հատի բարձրությունը պիտի լինի 2 մետր 20 սանտիմետրից, ինչը Սուրբյան այդ հարցերը քաղաքապետարանի հետ էր արել։ Լավ, ինչ արածա։ 1.87 10-ը որ գա 2-ից ավելա։ Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պահպանություն հոգի տնօրեն Արմեն Բեգոյանն էլ ասում է, իրենց համար կարևորը որակն է եւ իրենց մասնագետներն են օգնել շինարարական ընկերությանը, որպեսզի որակյալ ծառեր գտնեն։ Կարծում է, որ նախորդ անգամ ընկերությունը անորակ տնկիներ էր ձեռք բերել։ Բեգոյանի խոսքով ողջ հանրապետությունով շրջել են, հազիվ են կարողացել որակյալ տույաներ գտնել։ Բազմաթիվ տեղեր ենք մանեկել այդ մեր մասնագետը շինարարական կազմակերպության հետ, ընդհանուր շրջաններ են այցելություններ կատարել, դեպքեր են եղել, որ 300 օրինակ տույաների միջից 1-2 տույա հնարավոր եղել ընտրել որպես առողջ եւ իր գեղատեսչությունը պահպանած։ Անձամբ իմ կարծիքով, թե դա 5-10 սանտիմետր իր այսպես ասած նախատեսված չափից կարճը եղել կամ ոմանք դրանց մեջից կարճ են, ես դրան ուշադրություն չէի դարձնի, որովհետև ձեռք են բերել ամենաբարձր որակի ծառերը։ Ամիսներ առաջ Factor TV-ի հետ հարցազրույցում Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հայկ Կոստանյանն ասել էր, որ քննարկում են 8.5 միլիոնով ձեռք բերված ու չորացած տույաներն այլ ծառատեսակով փոխարինելու հարցը։ Ինչու որոշեցին դարձյալ տույաներ տնկել։ Եթե պայմանական Երևանի քաղաքապետարանի եւ տվյալ ընկերության միջեւ բանավոր պայմանավորվածություն ձեռք բերվել, որ տույատեսակի ծառերը փոխարինվում են մեկ այլ ծառատեսակով, վերջնի արդյունքում, երբ որ այսպես ասած ավարտական ակտի որակները պետք է լիներ, բոլոր այն նախագծի մեջ նշված կետերը պետք է համապատասխանի իրականության մեջ, էլի։ Այս դեպքում եթե տույայի փոխարեն այլ ծառատեսակ լիներ, ավարտական ակտը բնականաբար հնարավոր չէր իրականացնելու եւ հետեպապես նաեւ ֆինանսական մասը հնարավոր չէր իրականացնել։ Ստացվում է, քաղաքապետարանում տույաների փոխարեն այլ ծառատեսակ տնկելը նախագծից շեղում են համարում, իսկ տույաների չափերով փոքր լինելը ոչ։ Բացի տույաներից այգում փոխել են նաև աղբամանները։ Ըստ պայմանագրի դրանցից յուրաքանչյուրը ձեռք է բերվել 94,000 դրամով։ 24 աղբամանի համար հարկատուների գրպանից վճարվել է ավելի քան 2 միլիոն դրամ։ Նշենք, որ 2 ամիս առաջ Factor TV-ի հրապարակումից հետո Երևանի քաղաքապետարանի շինբարեկարգման վարչությունը չորացած տույաների եւ դրանց գնման արժեքների վերաբերյալ
ընդգրություն էր ուղարկել քաղաքապետ Տիգրան Ավինյանին։ Վերջինս հանձնարարել էր վերահսկողության վարչությանը ուսումնասիրություն իրականացնել, բայց նման գործընթաց տեղի չի ունեցել։ Կանաչապատման հոակի տնօրենն էլ ասաց, որ շուրջ 1 տարի 7 ամիս տևած աշխատանքներից դժգոհություններ չունեն, դրական եզրակացություն են տվել, բայց վերջնական պատասխանը վերահսկողության պատասխանատու շինբարեկարգման վարչությանն է։ Քաղաքապետարանից տեղեկացրին, ավարտական ակտ չեն տրամադրել, դեռ ուսումնասիրում են աշխատանքները։ Արդյոք նորատունկ տույաները չեն արժանանա նախորդների ճակատագրին, ցույց կտա ժամանակը, իսկ ֆակտոր թիվին հետևողական կլինի և անհրաժեշտության դեպքում դարձյալ կանդրադառնա թեմային։